Ողջունում եմ ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Մայր Հայաստանը շարունակում է իր ակցիաները ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու եւ ընդդեմ այն 10 իրադաս սրբազանների, որոնք միացել են Փաշազադեի կողմից հրահանգով Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավին։ Մենք այժմ գտնվում ենք ոչ բարով Վրթանես սրբազանի նստավայրի դիմաց, որը բոլորից հայտնի է որպես Արցախի եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ։ Եկել ենք այստեղ, որպեսզի ամոթանք տանք Վրթանեսին, այլևս Կամոյին, որը միացել է այդ 10 տիրադավերի շրջանակին եւ հակաեկեղեցական արշավ է սկսել մեր եկեղեցու եւ վեհափառի դեմ։ Եկել ենք ասելու ամոթ սրբազաններին, որոնք չկարողացան կամայականություն հայտնել եւ ամուր մնալ։ Ամոթ այն բոլոր սրբազաններին, այն 10 սրբազանին, ի դեմս Կամոյի, որոնք դեմ դուրս եկան եկեղեցուն եւ հավատավոր հոտին նաեւ։ Բոլոր այդ սրբազանները պետք է իմանան, որ հավատավոր հոտը եւ յուրաքանչյուր քաղաքացի արժանապատիվ մերժում է նրանց նմանատիպ վարքագիծը։ Ամոթ Կամոյին։ Ամոթ, ամոթ, Նաեւ դիմում ենք եւս մեկ անգամ վեհափառ հորը, որպեսզի կարգալույծ անի այդ 10 սրբազաններին եւ ազատի եկեղեցին նման դիվահարներից։ Այժմ խոսքը ուզում եմ փոխանցել Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Դերենիկ Մալխասյանին։ Հարգելի հայրենակիցներ, մենք այսօր այստեղ գտնվում ենք պաշտպանելով հայ առաքելական եկեղեցին։ Հայ առաքելական եկեղեցին այն միակ ինստիտուտն է, ով կազմում է հայ ինքնության առանցքը, եւ պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանը դրսի օտարերկրյա կենտրոնների հրահանգով հարձակումներ է կազմակերպել հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Պատվերը հասկանալի է, որ կենտրոնների կողմից է, բայց անհասկանալի է այն մոլագար մղումը, որով Նիկոլ Փաշինյանը առաջնորդվելով փորձում է անպայման կազմաքանդել, բանտարկել կազմաքանդել եկեղեցին, բանտարկել այն հոգևորականներին, որոնք 1 միլիմետր անգամ չեն ուզում զիջել հայ առաքելական եկեղեցու արժեքները, իրական հոգևորական լինելու բարոյական պատասխանատվությունը։ Նիկոլ Փաշինյանը առաջնորդվում է Փաշազադեի, այսինքն թուրքական, ադրբեջանական կենտրոնների հրահանգով հայ առաքելական եկեղեցու դեմ հարձակումների շրջանակներում, եւ այստեղ մեկ բան պետք է մենք հստակ փաստենք, որ այս պայքարում Նիկոլ Փաշինյանը այլևս պարտված է։ Նա շարունակական պարտություններ է կրում հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարում։ Այդ պարտությունը գրանցվեց Էջմիածնում, գրանցվեց Գյումրիում յոթ վերքի եւ պատարագի շրջանակներում, ինչպես նաեւ այս վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանի դեգերումները տարբեր եկեղեցիներում, կիրակի օրը պատրաստվում է Գառնի գնալ, ցույց են տալիս, որ նա հասկացել է, որ լեգիտիմություն այլևս ինքը չունի հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարի գործում։ Իր կողքին կանգնեցնելով Կճոյաններին, դեռևս Սրբազանի կարգավիճակ ունեցող Վրթանեսին, Միրզախանյան եպիսկոպոսին, որը խայտառակ պատմություններով է հայտնի վիրահայոց թեմի առաջնորդ լինելու շրջանակներում, նա պարտված է։ Ինքը կարող է ամենավերջի քայլերին էլ դիմել, բանտարկել հոգևորականներին, բանտարկել կաթողիկոսին, բայց դա ոչինչ չի փոխելու։ Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊԱ-ական խմբակը, ՔՊԱ-ական աղանդը անպայման պարտվելու է այս պայքարում։ Եվ հիմա ես ուզում եմ նաև ողջունել այն արժանավոր հոգևորականին եւ շնորհավորել նրա ծնունդը Միքայել Սրբազանին, այսօր նրա ծնունդն է, Շիրակի թեմի առաջնորդի, ով երեկ վիրահատության է ենթարկվել, նրան մաղթում ենք քաջ առողջություն, երկար տարիների կյանք եւ հավատացած ենք, որ նա շատ շուտով վերադառնալու է իր հավատավոր թեմի մոտ։ Մենք ազատություն ենք մաղթում մյուս բոլոր սրբազաններին, Արշակ սրբազանին, Մկրտիչ սրբազանին, Բագրատ սրբազանին, Միքայել սրբազանին, արդեն նշեցի։ Մենք իրենց կողքին ենք, մենք մեզ տրամադրում ենք և համոզված ենք, որ այն հոգևոր հոտը, ով հավատում է հայ առաքելական եկեղեցուն, արժանապատիվ հոգևորականներին, նմանատիպ ակցիաներով, նմանատիպ դիրքորոշումներով ինքը պետք է պարբերաբար ցույց տա, որ Նիկոլ Փաշինյանը այս պայքարում ունի զրոյական լեգիտիմություն, նա մարգինալ է և նրա պարտությունը այս պայքարում անխուսափելի է։ Ամոթ այն սրբազաններին, այս սրբազան ոտքովներին, ովքեր կանգնել են այս ռեժիմի կողքը և ըստ էության հավանություն են տալիս, ոգևորում են իրենց երբեմնի եղբայր հոգևորականների բանտարկությանը և եկեղեցու դեմ այս ճղճիմ արշավանքներին։ Ամոթ։ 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 Հիմա խոսքը փոխանցեմ Սոնա Ավետյանին։ Սիրելի ժողովուրդ, մենք միասնական ջանքերով կարող ենք պայքարել Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավի դեմ։ Դեկտեմբերի 18-ը ցույց տվեց, որ միասնական համախմբված ժողովրդի դեմ որևէ ասպատակություն անզոր է։ Նիկոլ Փաշինյանը այլևս պարտված է։ Նա չունի հանրային աջակցություն և հակաեկեղեցական հայ առաքելական սուրբ եկեղեցու դեմ մղվող այս պայքարը թուրքական և ադրբեջանական շահերն է սպասարկում ընդամենը։ Սիրելի ժողովուրդ, մենք տեսնում ենք, որ հայ առաքելական եկեղեցու դեմ այս արշավին միացել են նաև կեղծ հոգևորականներ, որոնք անամոթաբար սպասարկում են թուրքական և պետական, թուրքական և ադրբեջանական շահերը, դուրս են եկել մեր սուրբ եկեղեցու դեմ։ Ամոթ նրանց։ Ամոթ։ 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 Կրկնակի ամոթ Արցախի թեմը ներկայացնող Տիրադա Կամոյին, ով հիանալի գիտի, որ ով հիանալի գիտի, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը ուրացել Արցախը և այն ճանաչել Ադրբեջանի կազմում։ Սիրելի ժողովուրդ, մենք համոզված ենք, որ պաշտպանելով մեր եկեղեցին, մենք պաշտպանում ենք մեր ինքնությունը և մեր պետությունը։ Խոսքը փոխանցում եմ արցախցի մեր հայրենակցին։ Խնդրեմ։ Հարգելի հայրենակիցներ, ես ձեզանից մեկն եմ։ Արցախից բռնի տեղահանվել եմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով։ Մենք պայքարում ենք մեր վերադարձի իրավունքի համար, և դրա համար մեզ պետք է միասնականություն և համախմբված աշխատանք։ Սակայն այսօր մենք տեսնում ենք պառակտում և մեր ժողովրդին թուլացնող քաղաքականություն։ Մեր միասնության կարևոր հենարաններից մեկը միշտ եղել է հայ առաքելական եկեղեցին։ Դարեր շարունակ եկեղեցին է պահպանել մեր ինքնությունը, սակայն այսօր, ցավոք, հենց եկեղեցին ունի մեր պաշտպանության կարիքը։ Արցախցիներիս համար խիստ ցավալի և ամոթալի հակաեկեղեցական արշավին միացել է նաև Արցախի թեմի առաջնորդ եպիսկոպոս Վրթանես Աբրահամյանը։ Այդ քայլից հետո նա կորցրել է հավատավոր ժողովրդի վստահությունը, և մենք նրան չենք ճանաչում որպես հոգևոր առաջնորդ։ Եկեղեցու դեմ հանդես գալու որևէ բարոյական իրավունք նա չուներ և պետք է կարգալույծ արվի։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, ոչ Կամոն, ոչ Նավասարդը, ոչ Գևորգը և ոչ մյուսները այդ հուդայական խմբակից այլևս լեգիտիմություն չունեցող ներկայացուցիչներ են և չեն հանդիսանում մեր եկեղեցու հոգևորականներ։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք, քանի դեռ թիրախավորված է հայ առաքելական եկեղեցին, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում գործում է թուրք-ադրբեջանական հրահանգներով իշխանությունը։ Մենք բոլորս միահամուռ ուժերով կանգնելու ենք մեր եկեղեցու և մեր պետականության կողքին։ Այս ամենի հանգուցալուծումը մեկն է՝ իշխանափոխությունը։ Հայաստանի Հանրապետությունում հանրային անդորրը կվերականգնվի և համերաշխությունը կվերականգնվի միմիայն Նիկոլ Փաշինյանի հեռացման։ Եվ մենք այսօր այստեղից ցանկանում ենք ողջունել բոլոր քաղբանտարկյալներին, որոնց թվում են նաև մեր սրբազան հայրերը՝ Արշակը, Բագրատը, Մկրտիչը և Միքայել սրբազանները։ Մենք լիահույս ենք, որ 2026 թվականին կհաջողվի ազատվել այս չարիքի խորհրդանիշ իշխանությունից և բոլոր քաղբանտարկյալները մեր սրբազան հայրերի գլխավորությամբ կհայտնվեն ազատության մեջ։ Այսօր եկեք ողջունենք և ազատություն մաղթենք բոլոր քաղբանտարկյալներին։ Ազատություն! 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 Հարգելի հայրենակիցներ, վաղը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում տեղի կունենա վերջին պատարագը տարվա, և Մայր Հայաստանը մասնակցելու է այդ պատարագին։ Կոչ ենք անում մեր բոլոր հայրենակիցներին մասնակցել պատարագին, այդպիսով յուրօրինակ աջակցություն հայտնել մեր եկեղեցուն։ Շնորհակալություն։